Նո, մենք բոլորիսը հայտնի է, որ ԱՄՆ-ը դրս Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը բազմիցս հայտարարել է, որ կան հարցեր ֆորմատի հարցով, մասնակիցների հարցով, իդեք որ բազմիցս հայտարարվել է եւ մանավանդ դերի շրջանում բավականին քտրուկ եւ կոշտ է այս մասին հայտարարում, որ Հայաստանը չի կարող ներկայացնել Արցախի բանակցային գործընթացում եւ կարող է ընդամենը, այսպես ասեմ, իր անունից խոսել, գիտեք բազմաթիվ այսպես պատճառաբանությունները, Նիկոլ Փաշինյանը դրա մասին կարծում եմ անիմաստ է խոսել։ Հիմա բանակցություններ, նույնիսկ գիտեք, որ դա որպես բանակցություն էլ հայաստանյան կողմով ուսապում է բնորոշել, եւ վերջերս ընդ Իրանում չէ, Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ այդ հանդիպումը, որը սպասվում է, որի մասին պայմանավորվածություն է ձևավորվել, նույնիսկ չունի ըստ իրեն օրակարգ, եւ դա ամենը դինել է ֆորմատի շուրջ բանակցություն, թե ստացան ուղղակիորեն ակնարկվում է, որ հայաստանյան կողմը նորից պնդել է, որ պետք է մասնակցի բանակցություններին նաեւ երրորդ կողմը Արցախի հանրապետության պաշտոնական ներկայացուցիչները.